Բացասական հրամիտը, Դեմքով էս կողմ, դեմքով էս կողմ։ Դեմքով։ Բանի մասին է, չէ՞, 90 օրվա։ Ժողովուրդ ջան, ոչ միայն տեղյակ ենք, զբաղվում ենք։ Հիմա սրանից ավել այս պահին բան չասեմ, բայց ձեզնից շատ ենք այդ հարցով զբաղվում։ Շատ, հիմա տեսեք, ես հիմա որ մի երկու բան, աշխատանքային մի երկու բան որ ավել ասեմ, կարող է այդ մեր գործին, ձեր ու մեր գործը նույն գործն է, խանգարի։ Բայց հավատացեք, ամենաբարձր մակարդակով զբաղվում ենք այդ հարցում ԵԱՏՄ-ում, եւ ես շատ մեծ հույս ունեմ, որ խնդիրը լուծվելու է։ Հետևաբար, իհարկե դուք կարաք ամեն օր, ձեր իրավունքն է, ցույց էլ անեք, բողոք էլ անեք, բայց հավաստիացնում եմ ձեզ, որ առանց այս ցույցի էլ այս մի շաբաթ է զբաղվում ենք ու շարունակելու ենք զբաղվել այնքան, մինչև կարողանանք հասնենք այնպիսի լուծման, որ այդ հարցը ինչ որ կերպ լուծվի, որովհետև ես էլ եմ, ուղիղ ասում եմ ձեզ, ես էլ գիտեմ, որ 90 օրը մեր պարագայում դա չաշխատող տարբերակ է, որովհետև 90 օր մենակ դուք Վերին Լարսում կարող եք կանգնեք տարվա մեջ։ Եթե ոչ ավել։ Ավելացնեմ, Ահա։ Լսեցինք։ Հիմա նայեք, եթե օրինակ ես անցակետը անցնում եմ, ենթադրանք 2 րոպե, ուրբաթ օրով։ Նու օրը բացառություն անենք, ժամը իրիկունը 11-ին անձնագրայինը անցա, այնտեղ որ ժամը ֆիքսում, ուղիղ ամսաթիվ։ Եկել եմ ինչ-որ X տեղ դատարկման, բեռնաթափման, ուրբաթ, շաբաթ, կիրակի, մեքենան կանգնում է, իմ օրերը պտտվում է, եւ էլի նմանատիպ բազմաթիվ խնդիրներ։ 90 օր մենակ կարող է դուք Վերին Լարսում կանգնեք։ Զբաղվում ենք։ Եթե ինչքան ժամանակում աղեղնելու այդ հարցը, մի ամիս, 2 ամիս, 5 օր, 10 օր, 5 ամիս, 6 ամիս։ Տես, ես սկզբում ինչ ասեցի։ Մի հատ կներեք, Ղազախստանում հելան, արագ ձևով այդ հարցի լուծում տվին։ Չէ, տենց չի։ Տենց է։ Ղազախստան, չէ, չէ։ Լուծումը մի ձևի է լինելու, այն պրոբլեմը ինչ որ կա Ղազախստանում, այն պրոբլեմը ինչ որ կա Ղրղզստանում, այն ինչ որ կա Հայաստանում, նույնական է։ Իրանց դեպքում ավելի հեշտ է, բայց այնքանով, որ օրինակ իրանք Վերին Լարս չունեն։ Հիմա, ժողովուրդ ջան, այս հարցը, այո, այդ եմ ասում, իրանց ավելի Չեմ կարող համեմատվել Ղազախստանը։ Ինչ է համար եմ հարցը տալիս։ Համեմատականներ չանենք, թողենք իրանց։ Էս որ զբաղվում եք, մեկ էլ զբաղվենք, որ մարդիկ կան ու որ արդեն արել են, արգելանք կա դրված, դրանց էլ անեն։ Վերանայում լինի։ Հասկացա, եթե ու հնարավորինս մի քիչ սեղմ ժամկետներում։ Հասկացա, գիտեմ, գիտեմ, գիտեմ։ Կան ժամանակ։ Գիտեմ։ 2009 без дальнейшего выдворения Российской Федерации։ Դիմել ենք մինչև հիմա ես 2 տարուց ավել մի հատ հարցի լուծում չենք տեսել։ Ինչքանով վստահ ենք, որ տես գնացիք, մենք հարցի լուծում ենք։ Ես հատուկ եկա, ուզեք սպասեք, ուզեք գնացեք։ Բոլոր, հա, լավ է։ Մի հատ հարց, խնդրում եմ, էլի, մի հատ հարց։ Չէ, թողեք անո։ Հա, մի հատ Դու կամ ստեղ է։